Հայաստանին ասում ենք այո, Արցախին ասում ենք այո, Նիկոլին ասում ենք այո, Հայաստանին ասում ենք այո, Արցախին ասում ենք այո, Նիկոլին ասում ենք այո, Այսքանով կարող էր ելույթը սահմանափակվել, որովհետև իմաց չկա որևէ մեկիդ նոր բան ասել։ Ինչ ասեմ, երեխայի հետ այստեղ արդեն օրեր շարունակ եկող մորը, որն ինձից ավելի համոզված է, որ այս դավաճանը պետք է հեռանա, ինչ ասեմ ընտանիքով կիլոմետրերով քայլող այն հայ օջախին, որ ավելի է համոզված, որ մեր երկրի ապագան սրանց հետ ճանապարհ չունի անցնելու, ինչ ասեմ ակնոցները դրած, գլխարկ դրած, որևէ անկյունում կանգնած պաշտպանության նախարարության այն ծառայողին, որ հոգով մեր հետ է, գալիս է, որովհետև համոզված է, որ սրանք բանակը քանդող են, բանակը քանդել են, քանդում են և մեր բանակը շարունակելու են քանդել։ Դրա համար եկեք բոլորի տանունից, ասենք այն մարդկանց, որ հիմա կասկադում է նստած, ասենք երևանցի մեր հայրենակիցներին, որ երևի Արեշում, Բակերում նարդի են խաղում, Մալաթյայի տոնավաճառում շատ դժվարությամբ աշխատում են 2 կոպեկ վաստակելու համար, սիրելի հայրենակիցներ, այստեղ բոլորը եկել են ձեր համար, նաև ձեր համար, որ կասկադում նստածներ չխապեք Նիկոլի ստին, թե թուրքը լավն է, այդ նույն կասկադում երկար ժամանակ մի ռեստորան կար, որի տերը Պոլսայ մեր հայրենակիցներ, եղբորը Սևակին Բալակչի 2013-ի ապրիլի 24-ին սպանեցին թուրքական բանակում, Նիկոլը սուտ է, որ թուրքը լավն է, այստեղ հավաքվածները նաև դիմում են մեր բոլոր հայրենակիցներին, նայեք այստեղ վրանները, այստեղ Գորիսեցին է կանգնած օրեր շարունակ, որտեղ ինքն է տեսել, որ թուրքը Գորիսի պռունգին է, ոչ թե Երևանում ապրող ցավոք սրտի մեր հայրենակիցը, այստեղ Սիսիանցին է կանգնած, որտեղ ամեն րոպե վախենում է, որ Նիկոլը ճանապարհ է տալու Սիսիանի վրայով, այստեղ Կապանցին է կանգնած, որ տեսնում է 30 տարի հետո թուրքը նստել է Կապանի գլխին, այստեղ կանգնած է Տնասուրկ Արցախցին, որը տեսավ, թե Նիկոլն ինչ բերեց իր գլխին, եւ հիմա բոլորին է ուղված Սիսիանի սիրելի անգեղակոցի, չխապես, որ վաղը Նախիջևանի տոնավաճառ է բացվելու, որտեղ դու ստիպած ես լինելու միայն մաքրություն անել, ապրանքը թուրքին է լինելու, Հայաստանում բիզնես ունեցող, մանր միջին բիզնես ունեցողներ, որ մտածում եք, թե լավ է լինելու, չխապեք, ձեր բիզնեսը փակվելու է, մնալու է իշխանության սրտի մեկ օլիգարխ թուրքական ապրանքով, Գյումրի մեր հայրենակից, որ Չուլոշտիում է աշխատում, չխապեք, Չուլոշտին չի լինելու, Էժան Նասկի Թուրքիայից է գալու, այս իշխանության սրտի օլիգարխն է բերելու, եւ տաքսուվարորդ, չխապես, դու արդեն 3-4 անգամ խապեցիր, արագաչափով խապեցիր 18-ին, լիցենզիա հանելով խապեցիր, ձեզ օգտագործեցին, չխապեք, սրանք ռոպե առ ռոպե բեր են դնելու ձեր վրա, պետական պաշտոնյաներ, որ պատուհաններից ողջունում եք, այո, հալալ է ձեզ, բայց ոտքի կանգնելու ժամանակն է, դուք ախր լավ գիտեք, մեզնից լավ գիտեք, թե անկրակետները 3-4 տարի, անկրակետ նախարարները, անուս, անփորձ նախարարները, ոնց են իշխում ձեր վրա։ Մեկ նախադասություն, անցնող 15 օրերին կամ ավելի երկար
Այստեղ բոլոր մեր հայրենակիցները իմ բնակած Քանաքեռից միջև Սարդարաբադից երբ որ ճանապարհ ելանք դեպի Երևան բոլորը երկու հարց ունեին մեկը չեքն է անջելու չէ եւ երկրորդը սրա վերջը երբ է լինելու չնահանջելու հարցում վստահ եմ կասկած չունեք պայքարի ելածները ելել են մինչև վերջ գնալու իրենց ընտանիքներով ընկերներով Գերդաստաններով պատրաստ ամեն ինչ զոհաբերելու իսկ երբ է լինելու այդ հարցում մեկ խնդրանք միայն պայքարը լինի կարճատև թե երկարատև ունենում է մեկ հաղթանակի բանալի համբերություն համբերություն վճռականություն ու խնդրում ենք բոլորիդ չհերեք այս պայքարի առաջնորդերին օր առաջ շուտ հասցնելու որտեվ հրելու դեպքում վտանգը մեծ է սխալվելու սայթակելու որն է աստված մի արած է բերելու է մեծ ճարիքի դրա համար հարցը որը տալիս եք երբ է լինելու պատասխանը մեկն է անկասկած լինելու է լինելու համար համբերություն մեզ միասնականություն որ մի օր 100 հազարավորներով գորանք առատ Նիկոլ Հայաստան առատ Նիկոլ Հայաստան առատ Նիկոլ Հայաստան եւ